Ես ուզում եմ Փաշինյանին հիասթափեցնել։ Հանրությունը որևէ մեկին չի տալիս այդպիսի մանդատ։ Մեր զրուցակիցն է քաղաքագետ Հարություն Մկրտչյանը։ Պարոն Մկրտչյան, ինչպես է գնահատում Փաշինյանի առաջարկը հայ-ադրբեջանական սահմանի ողջ երկայնքով ռուս սահմանապահների հենակետերի տեղակայման հետ կապված։ Ռուսաստանը չի արձագանքել այս առաջարկին։ Այնուամենայնիվ, սահմանապահների տեղակայումը լուրջ վտանգ չէ ինքնիշխանության տեսակետից։ Միանշանակ, ռուսական կողմը ինչին արձագանքի, նրան, ինչ գրվել է հենց իրենց կողմից։ Չմոռանաք, Մարիա Զախարովաների, Պեսկովների և իհարկե ՌԴ-ի տխրահարճակ նախագահ Վլադիմիր Պուտինի հայտնի արտահայտությունը Փաշինյանի հետ հանդիպանը, որտեղ ուղիղ տեքստով ասաց. Ունեք լեգիտիմության հսկայական պաշար և պետք է գնաք ցավոտ լուծումների։ Իսկ Նիկոլ Փաշինյանը անամոթաբար կառավարության նիստի ընթացքում մի քանի անգամ շեշտեց, որ ինքը ստացել է ժողովրդի կողմից մանդատ խնդիրները լուծելու։ Ես ուզում եմ նրան հիասթափեցնել։ Հանրությունը որևէ մեկին չի տալիս այդպիսի մանդատ, որպեսզի ՀՀ անկախության ինքնիշխանության վերջին նշույլները վաճառքի հանի թշնամական պետության աջակից որևէ պետության, տվյալ դեպքում ՌԴ-ին։ Այսօր Նիկոլ Փաշինյանը ինքնիշխանության վերջին հատիկները հանել է աճուրդի ՌԴ-ին, և ուզում եմ կոչանել ՀՀ քիչ թե շատ առողջ քաղաքական ուժերին, որոնք հանդես են գալիս ինքնիշխանության դիրքերից, ամեն ինչ անեն կանխելու այս գործընթացը, և բոլոր հնարավոր և անհնար գործիքակազմը պետք է ներդրվի կանխելու այս պրոցեսը։ Երբ Նիկոլ Փաշինյանը խոսում է լեգիտիմության մանդատ ստանալու մասին, թող հիշի 2018-ի իրադարձությունները։ Այո, ՀՀ քաղաքացին տվեց մանդատ նրան, որպեսզի ՀՀ-ում կար և կանոն հաստատի։ Դրան հաջորդեց Նիկոլ Փաշինյանի հանցավոր անգործությունը, և հենց այդ անգործության շնորհիվ Կրեմլի գործակալները այժմ արդեն քաղաքական գործոն են դարձել։ Հիմա խոսում են ինչ-որ վստահությունից, մանդատից։ ՀՀ քաղաքացին տվել է մուրճ, որպեսզի ուղիղ կամ հորիզոնական դիրքով նրանց ուղարկի համապատասխան վայր։ Նիկոլ Փաշինյանը շփոթ մնքի մեջ է գտնվում։ Իրականում մենք խոսում ենք արևմուտքի օգնությունից, արտաքին քաղաքականությունը դիվերսիֆիկացնելուց։ Այդ դեպքում ինձ մոտ հարց է առաջանում. Հայաստանի Հանրապետության ո՞ր քայլի համար արևմուտքը պետք է օգնի։ Հայաստանի Հանրապետությունը կուրորեն շարունակում է փրկություն փնտրել փուչիկի վերածված հապկի մեջ, ավտորիտար ՌԴ-ի մեջ, նույն ՌԴ-ի մեջ, որը 2011-ից սկսած խախտել է ռազմական բալանսը, զինելով մեր թշնամի Ադրբեջանին։ Եվ եթե Նիկոլ Փաշինյանը ստորագրեց ինչ-ինչ փաստաթղթեր Մարիա Զախարովաների կողմից ներկայացված, ապա մենք հստակ կարող ենք արձանագրել, որ Հայաստանի Հանրապետության ներսում գործ ունենք ՌԴ-ի հատուկ ծառայության գործակալի հետ։ Ես չեմ վախենում նման գնահատականներ տալուց, թե վարչապետը, թե մանդատ ստացած իշխանությունը պետք է շատ խորը մտածի և քայլեր անելուց առաջ հասկանա, որ արժանանալու է հայ ժողովրդի հուշկու հակազդեցությանը։ Հապկը շարունակում է լռել սահմանային լարվածության հետ կապված։ Մինչդեռ Փաշինյանը հայտարարում է, թե Ադրբեջանը փորձում է վարկաբեկել հապկի համակարգը։ Ինչու՞։ Նրա պատճառաբանությունը ուղղակի ծիծաղելի է։ Նիկոլ Փաշինյանը ինքնին վերածել է ծաղրածուի։ Ինչպես կարելի է նման հայտարարություն անել այն դեպքում, երբ հապկը ինքն է պախարակում և հեղինազրկում և ոչ մեկ անգամ։ Սա ապացուցված փաստ է։ Ինչպես կարող է հապկի ոչ անդամ Ադրբեջանը պախարակել հապկի համակարգը։ Նիկոլ Փաշինյանը հայտարարություն անելուց առաջ ինքն իրեն հաշիվ տալիս է, կամ նրան այսպիսի տեքստ մատուցող օգնականները իրենց հաշիվ տալիս են։ Նույն Նիկոլ Փաշինյանի իշխանությունը դիմեց հապկին, որ Հայաստանի Հանրապետության առաջ պարտավորություններ ստանձնած հապկը պարտավոր է կատարել իր պարտականությունները։ Հապկը սակայն մերժեց։ Ժողովրդական հայտնի ասացված քիշեցի։ Թքում են Նիկոլ Փաշինյանի երեսին, նրա համար ստեղծվում է տպավորություն, որ անձրև է գալիս։ Ուզում եմ հասկանալ, թե իշխանությունը, չեղած ԱԳՆ, կարող է որևէ բացատրություն տալ, թե ինչու այս իրավիճակում Հայաստանի Հանրապետությունը քայլեր չի ձեռնարկում դիմելու ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին։ Ինչու։ Հիմնավորում են, որ դա նախապատրաստական հսկայական աշխատանք է ենթադրում։ Ինչ նախապատրաստական երկար աշխատանքի մասին է խոսքը, երբ Ֆրանսիայի դեսպանը բազմիցս նշել է, որ Ֆրանսիան պատրաստ է ՄԱԿ-ի մանդատով օգնություն տրամադրել իշխանական շրջանակներից։ Թուրք արդյոք են ուզում ձևավորել, որ թե Ֆրանսիան, թե Միացյալ Նահանգները պատրաստ են օգնություն տրամադրել Հայաստանին։ Ես մեջբերում եմ Ֆրանսիայի դեսպանի խոսքերը, որ Հայաստանը հապկի անդամ է, այսինքն զուտ այն պատճառով, որ Հայաստանի Հանրապետությունը շարունակում է անդամակցությունը հապկի նման փուչի կառույցին։ Սա բնական է, և փոխանակ Հայաստանի Հանրապետության իշխանությունները սկսեն հապկից Հայաստանը դուրս բերելու գործընթաց, մեղադրում են Ֆրանսիային ոչ ուղիղ տեքստով, իրենց ֆեյքերի, դրատվականների միջոցով,
որ օգնություն չեն տրամադրում, բայց նույն Ֆրանսիայի խողովակները օգտագործելով կարող էին հարցը շատ արագ տեղափոխել ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ։ Մենք գործ ունենք ռուսական օկուպացիայի հետ, ուստի ես ստապության կոչ եմ անում։ Նյութի աղբյուր՝ Լրագիր AM։